Կներեք, մի հարցով, տունես քան դեցին, չէ, ունեմ երկու զինվոր, եկել է բանակից, հուլիսի 31-ին մեկն եկել է, ասկոլք են ներս երեխուս, տունես իրա դեմը քան դեցին, ճիշտ է, ասենց բան չեն անում, երեխեց երկրորդ դասարան հարևանին եմ ասել, բերել են տարեն հարևանի տուն, այդ լույսը թողում են օրինական, ջուրը թողում են օրինական, տունը չեն թողում, որ սարքեն, հասել էի կրիշին, ճիշտ է, եկան իմ դեմ իմ տունը քան դեցին, էդի սիրուն բանա, ով է իրավունքը տվե, ասկոլք են ներսի մերեխուն ուզում էին տանեն, քար ուզում էին տայի գլխին չթողեց, ով է իրավունքը տվե, որ ինքը կարայի մերեխուն տաներ, այդ իրավունքը ով է իրաս տվե, խնդրում եմ ինձ օգնեք, տնով, շատ եմ խնդրում, էլի վիճակի չեմ, վարցով եմ ապրում, երեխես չգիտի, հիմի երեխես բետոնա քանդում գերեզմանոցում, չգիտի, որ իրա տունը քանդում են, հասկանում եք, գատենա, որ տունն են քանդում, ինչ եք ուզում, ասեք, պտի դուք ինձ օգնեք, խնդրում եմ ինձի գումարով օգնեք կամ տնով, հիմքից, խնդրում եմ, ուրիշ բան չունեմ ասելու, ասում ենք, ով ես դու, ասմա չեմ ասի, ով եմ ես, բա որ ով ես դու, չգիտես ով ես, խես եք եք հանդում, խի վախեցար, տրակտորի դեմ էի կանգնած, խի վախեցար, այսօր ես, վախենում եմ, որ իմ մորը, իմ ծնողին ասեմ, տունս քանդվեց, կարելի է, խի եք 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 կանգնես տեղ, անօրինական լույս, գազ, ջուր պտի ժողովուրդը չմուծեն, կարելի է, չի կարելի, չէ, իսկ համապատասխան զգուշացում կամ ծանոթում դուք ստացել եք, որ այսօր իրենք մոտենելու են եւ քանդելու են դեմերը։ Ստացել ենք, մենք էլ ասել ենք ի վիճակի չենք, այսա մի քիչ գումար կստեղծենք, կանենք, կրիշնա մնում, որ բերենք, կանենք, այսօր ես վարձով եմ մնում, իմ վարձի օրն է, եկեք տիկին, խնդրում եմ, դուք եկեք, տեսեք ես ինչ պայմանում եմ ապրում, ունեմ, մեկը 20 տարեկան է, նորայեք է բանակից, մեկը 22 տարեկան, այսա թղթերը կարա, ընկա ջարդու խորտելը, երեքուս թղթերը ճղվես, նայեք, էսի շնորհքա, խնդրում եմ ես տնով ապահովեք, թե չէ շատ վատ է լինելու։ Գույքը կարողացել եք դուրս բերել տնից։ Հա, ոչ, նայա տունը, հենա։ Ինչ գույք, ոչ մի բան չկա մեջը։ Մնում է կրիշնու բանը, պատուհանները դնեին։ Եկեք վարձով, խնդրում եմ, եկեք իմ տունս ցուկեք, ձեզ օգնություն ցույց տվեք։ Ընդի կամ տուն տվեք, կամ գումարով օգնեք։ Այսօր իմ տան վարձի օրն է։ Ուղղակի խնդրում եմ, եթե հնարավոր է, ինձ օգնեք գումարով կամ տնով։ Ողորմություն չեմ խնդրում ոչ մեկից։ Ուղղակի հենց այս պահի մամուսինը չգիտի, որ ես ըստե կանգնած խոսում եմ ու չեմ վախենում այսօր իմ մամուսնու համար։ Չի կարելի, եթե չի ձևը։ Եթե ինչ որ մի բան, ես սխալ եմ ասում, ասեք սխալ։ Մի հատ մարդ կանգնել ասես սպիտակ իրա գեղեցիկ սարոշկով, ասում եմ դու ով ես, ասում եմ չեմ ասի ես ով եմ։ Այսօր տղես հիմա բետոնա թափում ու չգիտի, որ իրա տունը քանդած է։ Որ կա ասի գնանք կրիշի կապենք, ասեմ չէ տղա ջան, տունդ քանդված է։ Խնդրում եմ ինձ օգնեք գումարով, ողորմություն չեմ խնդրում ու տնով, երկուսից մեկը։ Ղարաբաղցու անուն չենք տալիս, իրանք էլ են մարդ, այսօր իրանք եկել են երրորդ յուղ վարձով տուն են ուզում, իսկ այսօր տունս են քանդում, իրանք էլ են մարդ, անուն չենք տնում, այս ինչ կարգավիճակա, հը, այսօր իմ երեխեն ստեղա, ես վախենում եմ տունեթան, որ իմ երեխուն կարող չէ մի բան անեն, այսօր հեշտ չի տուն քանդելը, նայեք, խնդրում եմ, գնացեք նկարեք, էլ Գագիկ Շամշյան, էլ լրագրող, բոլորը խոսացել են, այսօր ես իմ երեխուն, 20 տարեկան երեխուն, ո՞նց զանգեմ ասեմ, Սմբատ ջան, տունդ քանդվեց, ո՞նց ասեմ, կարակ ասեք, դա հեշտ է, այդ տրակտորը որ քանդում է, ինքը ո՞նց է այդ հալու տունը քնի, չի քնի դու, հա, կարելի է, ձեզ մեղադրելու բան չկա, սիրունս, դուք պարտավոր եք ու գաք, ձեզ ոչ մի խնդիր, ոչ մի բան չկա, ուղղակի խնդրում եմ, եթե կարան իսկ գումարով կամ տնով օգնեն, ողորմություն չեմ խնդրում, թող ամբողջ աշխարհը տեսնի, այսօր իմ ամբողջ ընտանիքը, ազգը ես իմ ինչի մեջ, այսօր ծնողս չգիտի, որ տունս քանդվում է, եղբայրս ճանապարհին գալիս է, էսի արար չի, հայր չունեմ, ես որ հայր էլ ունենայի, հայրս ինձ հաստատ կօգներ, միան մայր ու եղբայր ունեմ, չի կարելի, էտես չի, շատ շնորհակալ եմ, ուղղակի խնդրում եմ ինձ օգնեք փողով ու չգիտեմ տնով, շատ մերսի, շատ շնորհակալ եմ ձեզանից։